Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Համացանցը եւ բուրը քննարկումների տեղի էր տվել։ Այս առնչությամբ ուղիղ մեկնաբանություն պարզաբանում թերևս նա։ Մեկնաբանելու բան չկա, ես իմ գրառման մեջ շատ հստակամ եմ ճասել եմ։ Եվ ցավում եմ, եթե որոշ մարդկանց մոտ ցնցության կամ այլ զգացումներ են առաջացել, ես ասել եմ ինչ որ մտածում եմ եւ ամենակարևոր բանն եմ ասել, որ ես գաղափարական եւ արժեքային միասնության ու համախմբման կողմնակից եմ։ Եվ աստվածա սրբազան շարժումը հաջողի հաղթանակի եւ ծառայի Հայաստանի հայ ժողովրդի եւ հայաստանյան սուրբ առաքելական ընկերեցու նպատակը։ Հաջողելու բանաձևը ո՞րն է։ Բագրատ սրբազանը պետք է ասեք եւ առաջնորդներին, որովհետեւ տվյալ դեպքում մենք աջակից ենք, ամսի 26-ին կարծում եմ ինքը կասի։ Ձեր կարծիքով ինչու այդ ուժերը կամ այդ ուժերի որոշ ներկայացուցիչներ այդ հայտարարությունը մեղմ ասած ծանր դարան։ Եղբայր, կարծում եմ պետք է առաջ նայել, էլի։ Ես ամեն մի մեկի մեկնաբանություն, որ գնահատական է։ Հաճ նախքին տնորենը բավականին երկար հովանդակալ։ Գնացեք իրեն հարցրեք հովանդակալիցը, որ նա ես մի բան կարող եմ ենակ ասել, երբ որ ես եւ իմ ընկերները իմ կուսակցությունը պայքարում են Նիկոլիս մի դեմ, բնակչության 95%-ն քաղաքական ուժերի 90%-ը Նիկոլ Փաշինյանի ջատագովներն են։ Շարունակում եք բնդել ձեր տեսակետը այդ առնչության։ Որն այն տեսակետը։ Որն այն տեսակետը։ Ոչ, ասես, չունեք համագործակցություններ ուժերի հետ, ովքեր Արմենաշուտյան ինչ են համարում քաղբան տարկյալ, ովքեր ինչ որ թելերով կապված են իշխանության հետ կամ կապված։ Համագործակցելու չէ, համախմբվելու։ Թեկուզ։ Գլխավոր նպատակը Նիկոլիզմի հերացումն է։ Իսկ երկրորդ նպատակն է գաղափարական միավորումն է։ Բոլոր արհեստական միավորումներին ես դեմ եմ։ Աստվածա այն ինչ նախագծել է այս շարժումը իրականություն դառնա։ Բայց ես իմ կարծիքը հստակ ասում եմ։ Հավատանք անկեղծությանը, հա, նույն Սասնա ծառայի լուսավոր Հայաստան, որոնք երկրորդ նախադասությունից էլի նախկիններն են ավելի ջերմերադ մերժ։ Ես իմ կարծիքը հստակ ասել եմ, չէ՞։ Ես երբ որ մի բան հստակ ասում եմ, մտածում նոր եմ ասում։ Կարող է մեկը ընդունի, կարող է մեկը չընդունի։ Կրկնում եմ, ես ցավում եմ, եթե լիքը ազգի մարկած մոտ տարանթերցումներից առիթ է տվել։ Բայց ես չեմ պատրաստվում մտնել պղտոր ջրում զուգ որսալ։ Ես ասել եմ այն ինչ որ ասել եմ, ասել եմ շատ պարզ, ասել եմ շատ հստակ։ Կրկնում եմ, այդ դրա գլխավոր մեսիջը մեկն է, առաջին մեսիջը, որ գաղափար միավորումը պետք է լինի գաղափարական եւ արժեքային, որ մենք սատարում ենք Նիկոլիզմի դեմ պայքարին եւ մասնարարպես այս շարժմանը, եւ գ ես արհեստական միասնություններին կարծում եմ բոլորը դետին։ Ժամանակը գա կտեսնենք, էլի, որ ես ճիշտ էի, շատ էի սխալ։ Դուք 2018-ին էլ եք ճիշտ, պարոն Շարմազանը։ Ես չէ, մեր թիմը։ Մտավախություն չունեք, որ պատմությունը կարող է այս անգամ էլ կրկնվի։ Որի մասով։ Այն իմաստով, որ այն ժամանակ էլ, հա, սուրբ քննադատություն կար ձեր հայտարարությունների հանդեպ, 6 տարիներից տվեցին, որ դուք ճիշտ էիք մեծամասնությունը սխալ։ Հրան ջան, ես տենց ամբիցիա չունեմ, կամ էլ ինքնահաստատվելու խնդրի չունեմ, որ ցույց տամ ես ճիշտ եմ մնացածը սխալ։ Ես մեղավոր սովորական սխալական մարդ եմ, դրա համար ես էլ կարող եմ սխալվել։ Պարզապես իմ շատ մարկած տարբերությունը մեկն է, քաղաքական, որ ես հասկանում եմ, որ ես սխալական եմ, ինչպես ցանկացած մարդ, ոսկե ես գրառման մասին չի, առհասարակ սխալականա մարդ, իսկ շատերը իրենց արդեն հրեշտակներ են պատկերացնում, մանավանդ այսօրվա իշխանության կազմում, այդպես չի։ Ես շատ պարզ ամեն ինչ ասել եմ, ու շատ ավելի կարևոր բաներ եմ ասել, քան ձեր գրառումը։ Նոր բաներ ձեզ համար, որ կան ուժեր, որոնց հետ ես պատրաստ չեմ միավորվելու։ Բայց խոսքը չի գնում շարժման հետ միավորվելու։ Երբ որ ես շարժմանը աջակցում էի, երբ որ ես կրկնում եմ, ես ու իմ ընկերները Նիկոլիզմի դեմ պայքարում էինք, եկեղեցուներ պաշտպանում։ Բայց պետք է ասեմ, ես եկեղեցու զավակ եմ։ Երբ որ ես 18 թվականի աշնանը եկեղեցու պաշտպանության օրենսդրական նախաձեռնությունն էի անում, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընդամենը 28 հոգի էր կոմքը վարկում։ Բայց ասել եմ 28-ը դառնալու 280, 280 դառնալու 2800, 2800 28000, 280000 ու 2.800.000, ոնց որ այդ ճանապարհով են գնում, դրա համար բերեք ցանկացած արտահայտություն, ցանկացած տարանթերցում, որը կարող է այսօր խոչընդոտել սրբազան շարժման հաջողությունը, դնենք մի կողմ, գլխավորում միավորում, ոնց որ շնորհալիներ ասում, չէ՞։ Երկրորդականում էլ
Սպասումներ ունեք 26-ի հետ կապված, պարոն Շարմազանը, արդյոք ուղղակի մեծ հանրահավաքով հնարավոր կլինի այս իշխանությանը հեռացնել, եւ եթե Բագրատ Սրբազանի վարչապետի տեղեկատվությունը առաջադրելը չստացվի, արդյոք այս շարժումը ես 20 տարիա ակտիվ քաղաքականության մեջ եմ, երբեւե տեսել եմ ես եթեներով հարցին պատասխանել, եթեներով հարցին ես չեմ պատասխանում, որովհետեւ Մասմայստու ու ներկրպիտ սասլագացիլն վնագլանինը, եթե ներով հարցերին չենք պատասխանը վանի մաստա եւ անլուրջա, ինչ վերաբերում է շարժման նպատակներին եւ քայլերին, շարժման ղեկավարը կարծում եմ ամսի 25-ին կհայտարարի։ Մի բան հստակ է, իմ պայքարը գաղափարական է, իմ պայքարը Հայաստանի պետականության փշնանքների պահպանման եւ ազգային արժեքների պահպանման համար։ Իսկ այն, որ Հայաստանի Հանրապետության գահավիժումը կարելի է կասեցնել բացառապես այս իշխանություններին հեռացնելով, սա փաստ է։ Չի նշանակում, որ եթե սրանց հեռացրեցինք, վաղը միանգամից դրախտ ալինելու, բայց դրախտի ճամփեն սրանց հեռացնելու է։ Պարոն Շարմազանը, Էդմոն Մարուկյանը հայտարարել էր, որ